Ներողություն շատ կարճ մի հարցադրում։ Ձեր հերացման հարցը շարունակվում է քննարկվել քաղաքական իշխանության ներսում կան խնդիրներ, ասում եմ, որովհետև նախարարը Դա միայն դուք եք բարձրաձայնում, ուրիշ տեղից չեմ լսել։ Իսկ չեք տեսնում խնդիրը, պարոն Պապիկյան, մեկ անգամ իրավիճակ եղել։ Լավ, մեկ անգամ դաշը քաղեց ՊՆ-ն, զինվորներին մենակ թողում են հաց տանել, պարոն Պապիկյան։ Հիմնական հարցը